պետք է համաներում լինի։ 10 տարի է, այսօր ասենք ոնց որ կալանավորների քաղաք լինի, եղբայր ջան։ Սաղ, բերդերը լիքը տեղ չկա, տները կալանավորված, այ եղբայր ջան, մի հատ ժողովուրդ ջան, ներում, համաներում, մարդիկ հիմա կարող է մեկը սխալվել է, մեկը եղել է, բայց չի կարելի մարդկանց կալանքի տակ, համաներում պարտադիր, ասեմ, հնարավորություն տվեք, տեղում խոսքս գործ է, էն էլ ա լինելու, էն էլ ա լինելու, բոլորն էլ լիարժեք բոլոր խնդիրները գիտենք, ցանկությունն ունենք, հնարավորություն ունենք, թիմը ունենք, որ անմիջապես գիծը գծվելու է, մեր մոտ կապ չի ունենալու կուսակցական պատկանելությունը, կապ ա ունենալու մարդը, անձը, փորձը, արդյունքը, կա իրա ցավը տանեմ, միայն առաջ, որ կարգավորվի մարդիկ էլ, դե ձեր ցավը տանեմ, սպասում, ասում եք, տվեք, պահանջեք, ինչ որ ասեմ, արժանապատիվ եւ ազգի պատիվ այդ մեջներս կուղենք աշխարհում մեկ, մեզ կհարգեն, մեր հզորությունը հետ կվերադառնա։ Կարևոր է այս վիճակով օր օրի առաջ չեն գնալ, դուք ինձ լավ եք հասկանում։